Երկու բնակարան, 4 գժական մեքենա, օրը մի միլիոն աջարաբեթի հաշվիդ, արի օրը մի անգամ բախտդ փորձիր ամճար։ Պարոն Սարուխանյան, քննարկվում է արդեն իսկ Գյումրու քաղաքապետի ընտրությունների հարցը, վերջերս Մամուլը անդրադարձել էր, որ իմ քայլը խմբակցություն, ինչպես նաև քաղաքացիական պայմանագրի շփող կուսակցությունը, որպես իր տեխնազու դիտարկում է Արթուր Ալեքսանյանի տեխնազությունը, չնայած որ մեկ տարուց ավելի ժամանակ կա, բայց ինչ գործընթացներ կան այս հարցի վերաբերյալ եւ ինչ դրամադրվածություն կա Գյումրիում։ Սևակ ջան, ես մի քանի անգամ արդեն առաջադարձել եմ այդ հարցին, բնականաբար քաղաքական պրոցեսի արջեղում Գյումրու, ինչպես նաեւ օրինակ եմ վերում Շիրակի մարզի դերում թիմ ընտրություններ են սպասում եւ միանշանակ քաղաքական թիմը քաղաքական թիմի ավականու կազմի քննարկումների մեջ է։ Այո, Արթուր Ալեքսանյանի անունը շոշափվել է մամուլում, ես էլ մի քանի անգամ ասել եմ, որ ես կուզենայի, որ հենց Արթուր Ալեքսանյանը լինի, ինչու՞ չէ, Գյումրու քաղաքապետ, որովհետեւ նա գյումրեցիների սերը հարգանքը վայելում է։ Իսկ առհասարակ ինչպիսին է գյումրեցիների տրամադրվածությունը, իրենց տեսլականները ինչպիսին է, օրինակ շատ է խոսվում, որ 2018-ի քաղաքական դեպքերից հետո համայնքների մեծամասնությունում այդ հեղափոխության գաղափարները եւ արժեքները տեղ չեն գտել, հա, այս կոնտեքստով ինչպիսի ակնկալիքներ, ինչպիսի տեսլական ունեն գյումրեցիները։ Ճիշտ ասած, ես ամենօրյա շփման մեջ լինելով գյումրեցիների հետ հակառակը կասեի, որ հենց հեղափոխության արդյունքում այն ինչ կատարվել է մեր քաղաքում, Գյումրիում, դա ժողովրդի կողմից, գյումրեցիների կողմից տեսանելի է եւ գնահատել է, բավականին մեծ շարժ կա, աշխույժություն կա, ինչպես նաեւ հսկայական մեծ շինարարություններ էս ընթացքում կատարվել Գյումրիում եւ բնական է, որ տրամադրվածությունը դրական է լինելու։ Քաղաքական օրակարգի գալով, պարոն Սարուխանյան, այսօր հատկապես ակտուալ է Գագիկ Ծառուկյանի եւ Նիկոլ Փաշինյանի երկու ստեկ Facebook-յան գրառումները, դուք ինչպես եք վերաբերում քաղաքական գործիչները Facebook-ում միմյանց ինչ-որ բան հասկացնելու, ինչ-որ բան փոխանցելու ձևով պետք է շփվեն, թե ամեն դեպքում կարելի օգտագործել օրինակ խորհրդարանի հարթակը եւ այստեղ, հա, միմյանց գնահատականներ տալ։ Սևակ ջան, բազմիցս անգամ օգտագործվել է խորհրդարանի հարթակը տարբեր մակարդակներում, տարբեր քաղաքական մեր թիմի գործիչների կողմից, ինչու՞ չէ, նաև կարելի է օգտագործել այդ հարթակը, դա մեսիջ է, որը ինքն իրենից բնական է, քաղաքական է եւ հասնում է իր նպատակին։ Այդքանը կարող եմ ասել, ես դա վարչապետի գրառման հետ կապված, դա իրականությունն է, այն ինչի մասին կարելի ասել հանրությունը գիտի, կարող է եւ մի փոքր ժողովրդի մի փոքր մաս տեղյակ չէ եւ բնական է տեղեկացան իրականություն։ Ընդունելի է, այսինքն դուք սրա մեջ ոչ մի արտառոց բան չեք տեսնում, որ 40 տարի առաջ եղած ցիրողությունը նորից գալիս եւ հրապարակում է վարչապետ։ Տեսեք, գիտեք, հարցը տարին չէ, հարցը դա արժեքների հարցն է, այսինքն մենք պետք է հասկանանք, թե կոնկրետ ինչ արժեկային մակարդակներում են գտնվում, ոչ թե այն է, որ 2 տարի առաջ է ինչ-որ բան եղել կամ 10 տարի առաջ, այլ ընկալման մեջ, օրինակ ես այդպես եմ ընկալում, որ պետք է հասկանաս, թե դիմացինդ ով է, ինչպիսի մարդ է եւ թեկուզ 40 տարի առաջ ինչի ընտունակ է եղել։ Դա իմ համար հենց մեխը տվյալ մեսիջների հենց դա է, որը բնականաբար իրականություն։ Իսկ սկզբանե պարզ չէր իշխանությանում հետ գործունի, այսպես ասած։ Պարզ է եղել միշտ էլ։ Հասարակությունը հիմա շատ պարզ հարց է տալիս այդ դեպքում, ինչու էր օրինակ Փաշինյանը մասնակցում Ծառուկյանի որդու, թե դստեր հարսանիքի։ Ես ասեմ, որ իմ տեղեկություններով վարչապետը հրավիրված է եղել մյուս կողմից։ Պարոն Սարուխանյան, Բարգավաճ Հայաստանի հետ այնուամենայնիվ այս ճակերտներում ասած հակամարտությունը չի ավարտվում, ավելի նոր փուլի է մտնում, այսօր էլ ԲՀԿ-ականները հայտարարեցին, որ պատրաստվում են դատական հայտ ներկայացնել նախարար Քարությունյանի դիմաց։ Ինչու ամեն դեպքում այսպես սուր արճակատման գնաց, հա, երկու ուժերի շփումը։ Սևակ ջան, ես օրինակ իմ վերլուծությամբ
Այստեղ խնդիրը այլ է, այստեղ հասունացել են բավական պրոցեսներ, քրեական գործեր, որոնք որ արդեն իսկ իրենց հանգուցալուծման են հասնում կամ մոտենում է այդ հանգուցալուծումը եւ խառնվել են իրար ոմանք, բնական է պետք է փորձեն ակտիվություն ցուցաբերել, քաղաքական ակտիվություն ցուցաբերել, որպեսզի հետագայում երբ որ հասնի բանը բանից անցնի, այսպես ասած, ելնեն հայտարարեն, որ տեսակ մենք հայտարարեցինք եւ այլն քաղաքական ինչ-որ քայլեր կատարեցինք, դրա համար հիմա մեզ ճնշում են, քաղաքական ճնշումների են ենթարկում, այսինքն դա միակ իմ կարծիքով միակ ճանապարհն է, որ նրանք կփորձեն խուսափել այն քրեական գործերից, որոնք որ իմ կարծիքով մոտ ապագայում իրենց հանգուցալուծմանը կհասնեն։ Իսկ կլինեն նորերը։ Միանշանակ վստահ եմ, որ կլինեն, որովհետև բոլորս ենք տեսել, թե ժամանակին այդ ուժի որոշ պաշտոնյաների կողմից Հայաստանում ինչեր է կատարվել։ Եվ ուղղակի ծանրաբեռնվածությունը այս ընթացքում մեծ է եղել եւ չեն հասցրել եւ իմ կարծիքով արդեն մոտենում է այդ հանգուցալուծման պահը։ Պարոն Սարուխանյան, այսօր Գագիկ Ծառուկյանը գրառում էր կատարել այն մասին, որ հոգեկան խնդիրներ ունեցող անձինք չպետք է զբաղեցնեն կարևորագույն պաշտոններ, խմբակցությունն էլ հայտարարում է, որ իրենք արդեն օրենսդրական նախաձեռնություն են մշակում, որը որ պատրաստվում են ներկայացնել խորհրդարանին։ Այս մասով ինչ կասեք։ Իմ գործընկեր Ալեն Սիմոնյանը շատ ճիշտ գնահատական տվեց, ես նույնպես լրիվ համակարծիք եմ, որ պարոն Ծառուկյանը ամենայն հավանականությամբ Պետրոսյան Գևորգինը նկատի ունեցել։ Իշխանությունը այս մասին մտահոգվելու առիթ, այսպես ասած։ Բացարձակ ես իմ Facebook-յան էջում նաև անդրադարձել եմ, որ հնարավոր է նաև այդ ղազագերերի մեջ այդ Մացյանը թերթելիս այնտեղ գժիթուղթ է միամիտ գտել եւ հիմա հիշել է եւ տեսել է, որ իշտ թիմակիստենի մեջ կան նաև նման մարդիկ։